Ներկայացնում եմ վաճառ։ Ավանում ենք ու վաճառում ենք այս հրաշքը առանձնատունը բուսաբանական այգու անմիջապես դեմ դիմաց։ Երբ ասում էի հրաշք, չէի չափազանցնում, տեսեք ինչքան գեղեցիկ է բակային հատվածը, լրիվ հեքիաթի մեջի տներից ոնց որ լինի, այստեղ ունեն գեղեցիկ ֆոնտան, տույաներ, ամբողջությամբ եղևնիներ, բարեկարգված ու այս կողմի ճանապարհն էլ տանում է դեպի ամառային խոհանոց, որը շատ կարևոր է հատկապես մեծ ընտանիքների համար, ովքեր սիրում են հավաքույթներ։ Տեսեք ինչքան մեծ հարմարավետ ծածկ ունի, տանիք ունի, շատ կարևոր։ Այստեղ մանգալ, գազօջախ ու լվացարան կա տեղադրված։ Իսկ այս կողմում էլ արդեն կարող եք սեղան տեղադրել մեծ ու ձեր ժամանակը հաճելի անցկացնել։ Հողի ընդհանուր մակերեսը 1000 քառակուսի մետր է, ունի 20 մետր ճակատ և 50 մետր խորություն։ Այս կողմում էլ արդեն լողավազանն է, որը ֆիլտրացվում է և տաքացվում։ Տունը 4 հարկանի մոնոլիթ շինություն է, բնակելի մակերեսը կազմում է 722 քառակուսի մետր, ամբողջությամբ կահավորված և վերանորոգված է։ Սա էլ տան առջևի հատվածն է, որը նույնպես բարեկարգված է, ունենք երկու մեքենայի համար նախատեսված ավտոկայանատեղի և ավտոտնակ։ Ինչպես արդեն ասել էի, Ծառավաղբյուրում ենք Ինդոնեզիայի դեսպանատան անմիջապես կողքին, իսկ այս հրաշք առանձնատունն էլ վաճառում ենք ընդամենը 1 900 000 դոլարով։